Ես չեմ եղել Շահրամանյանի հետ այնտեղ։ Բանակցություններին չեք մասնակցել։ Մենք Շահրամանյանի հետ չենք եղել այնտեղ։ Բայց բանակցությունների Դե հիմա պատվիրակության մեջ Շահրամանյանը չէր մտնում։ Իսկ ովքեր են եղել եւ պատվիրակության կազմում եւ հիմնական Ամեն ինչ հստակ գրված է, հասկանում եք, ասինքն ձեր հարցը ինչ է կոնկրետ։ ներողություն հստակ ինչի ի գրված վերջո է։ ձեր չի բերվել բանակցություններ, ինչ խոսակցություն է տեղի ունեցել։ Ես առաջարկում եմ այդ թեմայով մոտակա ժամանակ խոսենք առանձին բանակցությունների հետ կապված։ Թաքցնում կամ չէ։ Բացարձակ։ Ոչ մի բան չկա թաքցնելու, միանշանակ ոչ մի բան չկա թաքցնելու։ Ես առաջարկում եմ այս թեման փակենք, եթե օրվա խորհրդի հետ բան կա կապված, կարանք խոսանք, եթե չէ շնորհակալություն։ Ոչ մի բան, ես ձեզ ասեցի, ոչ թաքցնելու բան կա։ Օրինակ ասում էր Շահրամանյանի ստորագրած հրամանագիրը, որ Արցախի հանրապետությունը հունվարի 1-ից դադարում է գոյություն ունենալ։ Հետո ասում են այդ փաստաթուղթը որևէ մեկը չի տեսել, չկա, դա իրավական հիմք չունի։ Դուք էլ ասում եք պարզ գրված է։ Հիմա մենք ո՞ր մեկը պետք է հիմք ընդունենք։ Դուք չեք տեսել այն փաստաթուղթը, որ Շահրամանյանը հետ է վերցել ստորագրությունը։ Առաջինը, երկրորդը, Արցախի հանրապետության նախագահ արդյոք ունի այդ լիազորությունները, որ ինքը մենակով լուծարի Արցախի հանրապետությունը։ Չկա նման բան, բացառում է ժողովուրդ։ Բայց Հայաստանի իշխանությունները դա են հիմք ընդունում։ Հայաստանի իշխանությունները բացի դրանից ամեն ինչ են հիմք ընդունում։ Հայաստանի իշխանությունները իմիջիալոց այդ հարցերը հենց պետք է հենց այդ հարցերը պետք է իրանց ուղղել։ Այո, հենց այդ հարցերը պետք է Հայաստանի իշխանություններին ուղղեք, որ նախ եւ առաջ նորից եմ կրկնում, որևիցե իրավական հիմք այդ փաստաթուղթը չունի։ Դուք շատ լավ գիտեք լուծարման գործընթացը, ասինքն ոնց է այդ ընթացակարգը։ Եվ այդ ընթացակարգը տեղի չի ունեցել։ Ավելին ասեմ, Արցախի հանրապետության ազգային ժողովը շարունակում է իր աշխատանքը ստեղ եւ Արցախի հանրապետության նախագահան շարունակում է գործունեությունը ստեղ։ Լավ, ովքեր են եղել այդ բանակցություններին ձեզ հետ միասին։ Անվտանգության խորհրդի նախագահի պաշտոնակատար երկուսով։ Ասում է, որ բանակցվել է արցախցիների 5 արցախապաշտոնյաներին գերի հանձնելու, փոխարենը արցախցիների անձանց դուրս գալու հարցը։ Չկա այդպես բան։ Իրականում Արցախի հանրապետության նախագահները եւ բարձրաստիճան պաշտոնյաները
իրենց պարտք են համարել մնալ այնտեղ եւ մյուս մեր գործընկերները մինչեւ վերջի Արցախցին դուրս չգա, հետո նոր իրենք կմտածեին իրենց ճակատագրի մասին։ Սա է իրականությունն եղել։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, տեսեք, ներողություն թողեք վերջացնեմ հետո։ Տեսեք նույն Սիրիայի, եթե ասենք օրինակ ենք Սիրիայի հետ անում։ Տեսեք, իրենց երկրի նախագահան թողեց եւ գնաց։ Եվ այդ երկրի ժողովրդի ճակատագիրը այսօր դուք տեսնում եք։ Մենք մինչև վերջի մարտը մնացել ենք, կազմակերպել ենք եւ այդ մարտիկ իրականում իրանց պարտք են համարել եւ ես սա համարում եմ հերոսություն։ Ես տեղյակ չեմ, անկեղծ ասած։ Ես տեղյակ չեմ։ Ես առաջ չէ։ Ավելի շատ ինքը ավելի շատ եղել է եթե մարդիկ ցանկանան հետագայում մնալ, ասինքն ինչ պայմաններ եւ այլ։ Ինքը ավելի շատ ֆորմալ։ Դուք ինչ եք առաջարկում։ Ես առաջարկում եմ այս թեմայով վերջ խոսանք։ Բաներ կա, որ առայժմ պետք չի, բայց վստահեցնում եմ, այն ինչ որ դուք մտահոգություններ ունեք, ասինքն ինչ որ փաստաթուղթ ստորագրվել լուծարման եւ այլ, նախ եւ առաջ նորից եմ շեշտում, այդ փաստաթուղթը որևիցե իրավականություն չունի եւ երկրորդը ինչ վերաբերում է մեր նախագահներին եւ բարձրաստիճան պաշտոնյաներին, այդ մարդիկ ամեն ինչ արել են, որպեսզի Արցախի հանրապետության քաղաքացիները այդ տարհանման process-ը մաքսիմալ կազմակերպված լինի։ Դատաբարությունների հետ կապված երթությունները, հայտարարությունները, որ արվում են այդքում Արայիկ Հարությունյանի հայտարարությունը, այս մասով ինչ կասեք, արդյոք նման բան եղել է, որ ուզել է բանակցություններ լինեն, Տեսեք, այս թեմայով բավականին շատ է խոսում։ Նախ ես կցանկանամ տարանջատել այս հարցին երկու մասով պատասխանենք։ Առաջի հերթին դուք պատկերացնում եք մարդ, որ գտնվում է այսօր գերության մեջ։ Ինչ պայմաններում ա կամ ինչ են ստիպում։ Բավականին բարդ է եւ կարծում եմ մի քիչ ճիշտ չի լինի հիմա որ ցե մեկնաբանություն տալ, այսինքն իրանք ինչ են ասում, ինչ ցուցմունք են տալիս։ Չեմ բացառում, որ ստիպում են, չեմ բացառում, որ ասենք գործընթացներ կա, որ մենք իրականում տեղեկություններ չունենք։ Նորից հարց չհասկացա։ Որ ուղիղ կապ լինի Ադրբեջանի ղեկավարությունից, բայց այստեղից արդյունքի Արայիկ Հարությունյանի հայտարարությունը։ Տեղյակ չեմ ես, չեմ կարող, ոչ թե իշխանությունների հետ ենք կապ պահում, ոչ չտեղյակ չեմ, այո։ Այսինքն ադրբեջանական կողմը պետք է ընդուներ այդ հաստատուղթը թե ոչ։ Դա ես չեմ ասում, դա ասում է, դա խոսում է իրավաբանություն, այսինքն եթե մենք վերցնում ենք իրավական տեսանկյունից, ցանկացած լուծարման գործընթաց նորից եմ շեշտում, ինքը ունի հատուկ ընթացակարգ։ Եվ երբ որ այդ ընթացակարգը տեղի չի ունենում, այդ փաստաթուղթը չի կարա իրավական հիմք հանդիսանա, որպես լուծարման։ Շահրամանյանի հայտարարություններն են հիմք հանդիսացել այդ ամենը։ Որ ինչ, որ պարոն Շահրամանյանը ինչ է։ Արցախի հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ։ Դե լավ, այդ դեպքում եթե դրանք իրավական հիմքեր չունեն, լավ, այդ ամեն ինչը։ Նման բան չեմ լսել։ Դուք չեք լսել, որ նման հայտարարություններ են։ Պարոն Շահրամանյանը նման հարցեր։ Ճնշման ներքո է պարոն Շահրամանյանը նման հայտարարություններ։ Ես մի բան կարամ ասեմ, նորից անդրադառնալով այն թեմային Արցախի հանրապետության նախագահներին, գերիներին, ամեն ինչ արվել է, այն սկզբունքի շրջանակում, որպեսզի մարդիկ անվտանգ եւ ապահով դուրս գան։ Թե դա ինչ մանյովր ա եղել, թե ոնց ա եղել, մնացածը խնդրում եմ։ Եկեք առանց բաներ, այո։ Անկեղծ ես չեմ տիրապետում նման ինֆորմացիայի, տեսեք տարբեր բաներ ա, դա իմ լիազորություններից կոնկրետ ես այդ թեմայից տեղյակ չեմ։ Միգուցե ինչ որ մեկի պահանջ ա եղել, կոնկրետ ասենք մեր հետ նման բան չի եղել։ Պայմանով որ Դե Դավիթ Բաբայանը ինքը հա, ասենք Դավիթ Բաբայանի դեպքը բոլորս տեղյակ ենք։ Մյուսների դեպքում ես տեղյակ չեմ, տեղեկություն չունեմ։ շնորհակալություն։ Խնդրեմ, շնորհակալություն։